Պետական լիազոր մարմինները ինչպես նախկինում որդեգրել են անսխալականի բարդույթը, այնպես էլ հիմա իներցիայով շարունակում են աշխատել։ Իսկ ամենավատնա է, որ ստորին որոշ շողակներ իրենց ղեկավարներով հանդերձ ինքնուրույն ոչ մի բան չեն անում։ Դատական իշխանության մասին ավելորդ եմ համարում բարձրաձայնել, քանի որ գտնվում է անկայուն վիճակի մեջ, որոշ առումով էլ կախված լինելով փողոցային արդարադատությունից։ Վարչապետը յուրավեստրեց մեծ կամք և հանձնարարեց, որպեսզի յուրաքանչյուր դատավոր գործի անկախ։ Միևնույն ժամանակ վարչապետը հայտարարեց, որ տեղյակ է, որ որոշ դատավորներ փորձում են զանգարել այս կամ այն գործով պետական պաշտոնյաների կամ շագրգիր անձանց։ Վարչապետի հայտարարությունից, իսկ վարչապետը կարծում եմ չճշտված նման պատասխանատու հայտարարություն չէր անի, անցել է ամիսներ, գոնե մի պետական պաշտոնյա պատասխանության չի ենթարկվել, որպեսզի դատական իշխանությունը գործադիր կամ օրենսդիր մարմնի պաշտոնյան հասկանա, որ վարչապետը լուրջ է տրամադրված։ Եթե այս ամիսների ընթացքում այդ մեխանիզմը աշխատեր, ապա նույն Գրիգորյանի գործով դատանի դիմաց ցույց անող ցուցարարներին, ովքեր պահանջում էին, որպեսզի նորից ետ վերադարձնեն բանդ, չէր համարձակվի մոտենա ինչ-որ մեկը, և այնտեղ կանգնած որոշ մարդկանց, երևի կազմակերպիչներին, չէր տեղեկացնի, թե մի քանի օր համբերեք, որը հիմք էր պետական լիազոր մարմնի համար քրեական գործ հարուցելու, իսկ անհրաժեշտության դեպքում պատասխանության ենթարկելու, արդարադատությանը խոչընդոտելու կամ այլ դրվագով։ Բավարարում էին կալանքի սանկցիան և երկարացնում էին, մենք առաջարկեցինք, պաշտպանական կողմը առաջարկեց Գրիգորյանին, որպեսզի դիմենք եվրոպական դատան, վերջինս հրաժարվեց հետևյալ պատճառաբանության, Հայաստանի դատի չեմ տա։ Դա եղել է 3-4 ամիս առաջվա խոսակցություն, այս պահին նման թեմա մեր միջև, ասենք, պաշտպանական կողմի վերջինս միջև չի եղել։